Նախկին և ներկա գյուղապետերի միջև արճակատումը երբեմն վերածվում է քրեական օրենսգրքով նախատեսված հանցակազմի։ Արմավիր մարզի Զարթոն համայնքից 18 անձ մեղադրվում է խուլիգանության համար։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արմավիրի մարզային քնչական վարչությունում կատարված բազմակողմանի քննությամբ պարզվել է, որ 2020 թվականի հուլիսի 27-ին Զարթոնք գյուղի բնակիչներից մեկի և համայնքի ղեկավարի տեղակալի միջև վիճաբանություն է տեղի ունեցել, որին մասնակից են դարձել նրանց ընկերները։ Ժամեր անց վիճաբանությունը վերսկսվել է, որի ընթացքում կողմերը միմյանց նկատմամբ կիրառել են փայտե մահակներ, երկաթյա ձողեր, ապակյա տարաներ, քարեր, ինչի արդյունքում նրանցից մեկին պատճառվել է ծանր, իսկ մի քանիսին տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Նշենք նաև, որ հիշյալ անձիկ ներկայիս և նախկին գյուղապետերի թիմակիցներն են և նույնատիպ բնույթի վիճաբանություններ պարբերաբար են ունեցել։ Նախաքնության պարզված և հիմնավորված հանգամանքները և աղմկահարույց վեճերի դրդապատճառները ներկայացնում են քնչական կոմիտեի Արմավիրի մարզային քնչական վարչությունից։ Արմավիրի մարզի Զարթոնք համայնքի նախկին և ներկայիս գյուղապետերի համախոհների բաժանված 18 բնակչի մեղադրանք է առաջադրվել խուլիգանություն կատարելու համար։ Հիշյալ անձիկ արդեն մի քանի անգամ է հայտնվել են իրավապահների ուշադրության կենտրոնում, համայնքում պարբերաբար աղմկահարույց վիճաբանություններ կատարելու կասկածանքով։ Դեպքերի արդիվ հարուցվել են քրեական գործեր, նրանցից 4-ը կալանավորվել և ազատ են արձակվել։ Հարուցված որոշ գործեր նաև կարճվել են, քանի որ համագյուղացիները ներկայացել են նախաքննական մարմնին և հավատացրել, որ հաշտվել են։ Դրանից հետո սակայն չնչին առիթով նույն անձանց միջև դարձյալ տեղի է ունեցել աղմկահարույց վիճաբանություն։ Ելնելով Վերոգրյալից, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արմավիրի մարզային քնչական վարչությունում որոշում է կայացվել քրեական գործերը միացնել մեկ վարույթում և իրականացնել լրիվ և օբյեկտիվ նախաքննություն։ 2020 թվականի հունվարի 3-ին ժամը 00:30-ի սահմաններում ոստիկանության Երևան քաղաքի օպերատիվ կառավարման կենտրոնից առանձնահատուկ հաստատվել, որ Արմավիրի մարզի Զարթոնք համայնքում կռիվ է իրարամերժում նախկին գյուղապետի մարտիկը։ Դեպքի արդիվ Արմավիրի ոստիկանության մեծամորի բաժնում հարուցվել է քրեական գործ, քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 4-րդ մասի հատկանշներով կատարվել է նախաքննություն։ Նախաքննության ընթացքում 6 անձի առաջադրվել է մեղադրանք, սկզբնական շրջանում 2 անձիկ ձերբակալվել են, այնուհետև դատարանի որոշմամբ վերջիններից նկատմամբ խափանման միջոց ընտրվել կալանավորումը։ Բանն այն է, որ Զարթոնք համայնքի բնակիչների միջև վերջին տարիներին մշտապես եղել են լարված հարաբերություններ, ինչի արդյունքում նրանք պարբերաբար բախումներ են ունեցել։ Կողմերը միմյանց նկատմամբ կիրառել են փայտե մահակներ, երկաթյա ձողեր, ապակյա տարաներ, քարեր, ինչի արդյունքում համագյուղացիները իրար պատճառել են բազմաթիվ վնասվածքներ։ Համայնքի նախկին գյուղապետի ազգականների կողմից ամանորյա տոնակատարությունների ընթացքում Արմավիրի մարզի Զարթոնք համայնքում գտնվելու ընթացքում ավտոմեքենա մի փոքր արագ վարելու հարցի շուրջ առաջացել է վիճաբանություն արդենից գործող համայնքի ղեկավարի և նրա կողմնակիցների միջև, որի ընթացքում դիտողությունը ցավագին տանելով առաջացել է մեծ վիճաբանություն, որին մասնակցել են ըստ էության որպես ոչ թե կատարողներ, այլ ընդհանուր վիճաբանության վայրում գտնվել է մոտ 100-ից ավել անձնավորություն։ Նախաքննական մարմնի տվյալներով մշտապես տեղի ունեցած բախումները չնչին պատճառներով են, պատճառը բնակիչների 2 մասի բաժանված լինելն է։ Ընդհանուր առմամբ Արմավիրի մարզի Զարթոնք համայնքում նախկին և ներկա համայնքի ղեկավարները և նրանց կողմնակիցների միջև առկա եղել լարված հարաբերություններ, լարված հարաբերությունների հետ կապված մշտապես կոնֆլիկտային հարաբերություններ, կոնֆլիկտային վեճեր, վիճաբանություններ են առաջացել, որոնք իհարկե ընթացքում վերանացվել արդեն խուլիգանության ընդգրկել են ամբողջ, կարելի ասել, ամբողջ համայնքի բնակչությունը, բաժանված են 2 մասերին և մշտապես այս դեպքերը արդենից խոսում են անձանց հարաբերությունների լարվածության մասին և մշտապես խուլիգանական գործողություններին այն անձիկ, ովքեր համայնքում ունեն չեզոք դիրքավորում, չեմ մասնակցում որևէ կերպ այդ վիճաբանություններին, վերջիններից գործողությունների արդյունքում պարալիզացվում է ամբողջ համայնքի բնականոն գործունեությունը։ Նախաքննության ընթացքում ձեռք բերված բավարարապացույցների հիման վրա թվով 18 անձի մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 4-րդ մասի հատկանիշներով։ 18 անձից 6 անձի նկատմամբ մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, 1 անձի նկատմամբ 258-րդ հոդվածի 4-րդ մասով և 112-րդ հոդվածի առաջին մասով, 1 անձի նկատմամբ մեղադրանք է առաջադրվել 258-րդ հոդվածի 4-րդ մասով, 2 դրվագով նշված անձը
մասնակիցը եղել խուլիգանական որպես զեկոկտագործող առարկաների գործադրման խուլիգանությանը եւ առաջին դեպքում եւ երկրորդ դեպքում 18 անձն իրենց մեղավոր չեն ճանաչում, սակայն վերջիններից ցուցմունքներ են տվել դեպքի մի մասի, իհարկե ցուցմունքներ են տվել դեպքի հանգամանքների վերաբերյալ, նշել են այն հանգամանքները, ինչ որ մենք քննությամբ կատարված քննչական եւ դատավարական գործողությունների արդյունքում ձեռք ենք բերել փաստական տվյալները։ Նշենք նաեւ, որ նույն վարույթում քննվող մեկ այլ քրեական գործով 18 մեղադրյալների շարքում միաժամանակ նաեւ տուժողներ կան։ Նախաքննությունը ավարտվել է եւ քրեական գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։ Չնայած նրան, որ Զարթոնք համայնքի բնակիչները հերթական անգամ պնդում են, որ հաշտվել են եւ համայնքում ապրում են իրենց բնական կյանքով, ինչպես նաեւ վստահեցնում, որ տեղի ունեցած պատմություններն այլևս չեն կրկնվի, այնուամենայնիվ նախաքննական մարմնին այդ փաստարկներն այլևս հավատ չեն ներշնչում եւ այս գործն առաջիկայում կքննվի արդեն դատարանում։ Արձանագրենք նաեւ, որ մինչ քրեական գործը դատարան ուղարկելը 4 անձ կալանավորվել եւ ազատ է արձակվել։ Բոլոր մեղադրյալների փաստաբանները մեզ հետ զրույցում պնդում են, որ գործ ունենք անհիմն մեղադրական եզրակացության հետ, որն անիմաստ ծանրաբեռնելու է դատարանին։ Միաժամանակ, որպես հիմք արձանագրում են իրենց վստահորդները, խոստմանը հավատարիմ մնալով, վերջին 1 տարվա ընթացքում որևէ վիճաբանության չեն մասնակցել։ Մեղադրական եզրակացության վերաբերյալ 18 մեղադրյալների փաստաբանները առարկություններ ունեն, թվով 10 մեղադրյալի պաշտպան Գոր Գևորքյանը, 2 մեղադրյալի եւ 3 տուժողի ներկայացուցիչ Սուսաննա Սարգսյանը Զարթոնք համայնքի բնակիչների վեճերի տակ քաղաքական ենթատեքստ են նկատում։ Ինչպես հանրապետությունում, այնպես էլ համայնքում բնակիչների մասնատում կա, առկա է նախկինների եւ ներկաների տարանջատում։ Մեկ տարբերությամբ Զարթոնքում խոսքը գյուղապետերի մասին է։ Ծայրայր վերառացումը հասարակության մեջ եղավ ու բաժանվեցին սևերի սպիտակների, այդ օրվանից հետո մի քանի քրեական գործ այդ նույն միջադեպի նույն գաղապարի շուրջ տարբեր կարծիքներ ունենալու արդյունքում ձևավորված վիճաբանությունը ցես կրտուկ է եղել։ Գյուղապետի ընտրությունների ընթացքում են սկսել սկիզբառնել եւ զարգանալ հեղափոխությունից հետո, ըստ էության կողմերը համագյուղացիներ են, հա, վեճի կողմերը համագյուղացիներ են, հերրու բարեկամներ, բարեկամներ, եւ այս ընթարումները, անհանդուր ժողականությունը ընդհանուր առմամբ սկիզբ է առել քաղաքական ֆոնի վրա, նախկին, ներկա, չգիտեմ, Քոչարյանական, Սերժական։ Երբ ես դատախազին պարզաբանեցի, որ սկզբնաղբյուրն է պարզվելու, հասկացել են, որ վիճաբանությունն անտեղի է, քանի որ արժանի չեն իշխանությունները, որ գյուղում լարվածությունը լինի։ Այսինքն վերացել է սկզբնաղբյուրը, նաև վերացել է ապագայում վիճաբանությունների կամ ցեսկրտուկների հավանականությունը։ Դատախազը շատ պարզ բացատրվեց, որ այս ավելի շատ իրավական գործիքակազմի կիրառման արդյունքում չակերտավոր, ասեմ, պոչը ոտի տակ պահելու միջոց է, որ հենց մի բան այն չլինի, իրավական գործիքակազմով սաստեն։ Ես այդպիսի ընթացակարգ իրավական չեմ տիրապետում ու ես չեմ տիրապետում օրինական ընթացակարգով մի վիճակի, երբ քրեական օրենսգրքով նախատեսված առարկի բացակայության պարագայում գործը պետք է գնա դատարան ու այդ հաշվի առնելով օգտագործվի պետական հարկադրանքի միջոցները ի նպաստ իրենց շահերի, որ երբ ուզեն սեղմեն, որ չակերտավոր իրենց խելոք պահեն։ Իսկ ահա հակառակ, այս փաստաբանների մյուս 3 մեղադրյալների պաշտպան Նելի Պապյանը այս գործում քաղաքական ենթատեքստ չի նկատում։ Ես չեմ կարծում, որ դա կապ ունի իշխանափոխության նախկին ներկա այդ տերմինների հետ, այդ բաժանման հետ, չեմ կարծում։ Ուղղակի 30 տարի ղեկավարել է գյուղը մի անձ, ում հետ համաձայն չի եղել եւ ըստ գյուղացիների շարաշահումներ է թույլ տվել։ Եվ իշխանափոխությունից հետո որոշել են պաշտպանել իրենց իրավունքները եւ ունենալ նոր գյուղապետ, ապրել ավելի ազնիվ ու արդար պայմաններում։ Մարդիկ փորձել են իրենց իրավունքները պաշտպանել, վերականգնել, իսկ նախկին գյուղապետը պարզապես դժվարությամբ էր հաշտվում այդ մտքի հետ։ Չէի ասի, որ սա աթոռակռիվ է, քանի որ ընտրությունները եղել են, գյուղացիները ընտրել են իրենց նոր գյուղապետին։ Կան իհարկե մի շարք խնդիրներ, համայնքում տիրող նախկին իրավիճակներով պայմանավորված։ Մշտապես ասել եմ եւ չեմ զլանա եւս մի քանի անգամ կրկնել, որ եթե պետությունը եւ պետական օղակները տեղում լինեին, բնականաբար համագյուղացիների եւ բարեկամների մոտ նման բախումներ չէին առաջանա։ Այնուամենայնիվ փաստաբանները մեկ ընդհանուր մոտեցում ունեն։ Նրանք համաձայն չեն մեղսագրված հոդվածին, պնդում են, կազմվել է անհեթեթ մեղադրական եզրակացություն։ Քրեական օրենսգրքի 258 հոդվածի 3-րդ մաս եւ 4-րդ մասերով
Ըստ իս սխալ որակում է տեղի ունեցել, որովհետև քանի որ բախումները շարունակական են Եվ նույն անձանց միջև են անընդհատ տեղի ունենում, այդտեղ խուլիգանության հատկանիշները ըստ իս բացակայում են, որովհետև խուլիգանության համար պետք է անպայման ուղղված լինի հասարակության դեմ վիրավորանքը, հա, ոչ պատշաճ վարքագիծը։ Տեսեք, այդ հոդվածը շատ սպեցիֆիկ է, այդ հոդվածում մենք ունենք հասարակություն հասկացությունը, հասարակություն տերմինը, որն է հասարակությունը ու նաև ինչպիսին պետք է լիներ հասարակությունը, որ հասարակական կարգը խախտվեր։ Հասարակության գոյությունը այդ միջադեպի մասով ես բացառում եմ, քանի որ այդ գյուղում բառացի ասած հասարակություն, որի հասարակական կարգը խախտվեր, միջադեպի արդյունքում չունենք, որովհետև այդ գյուղը բաժանված է երկու մասի։ Քրեական գործնստեության անհիմն է, ավելորդ էր նույնիսկ ծանրաբեռնել դատարանին, ասում է Գոր Գևորքյանը։ Իմ համար անգամ վիրավորական է իրան քրեական գործի անուն տալ, որպես իրավաբանի, որովհետև իրավաբանությունից շատ կտրված ու հեռու, ինչ որ իրավական մտածելակերպից կտրված գործ է։ Փաստաբանները համոզմունք են հայտնում, որ համագյուղացիները այլևս նմանատիպ պատմությունների մեջ չեն ընկնի, ավելին հայտնում են, թե արդեն հաշտվել են եւ ապրում են բնականոն առօրյայով։ Խորը համոզմունք ունեմ, որ տևական ժամանակ բախումների բացակայության պայմաններում կշարունակվի այս մոտեցումը, խաղաղության, հաշտության, համերաշխության մոտեցումը, նորից եմ կրկնում, ապրում են կողքողքի գյուղը, ամեն մեկը մեկին բարեկամ, մեկին հարևան, եւ այդ թշնամությունը միմիայն վնաս կբերի նրանց, փասել են այն գիտակցությանը, հա, իրանց մոտ եկել է այդ մակարդակը կամ համոզմունքը արդեն, որ ավելի լավ է յուրաքանչյուրը իր հերթին պետության համար նպաստավոր աշխատանք կատարի առանց միմյանց հանդեպ թշնամանք ունենալու եւ մի նպատակին ծառայելու, քան ստայել պետության եւ քաղաքական իշխանությունների համար թշնամություն հաստատելու։ Առաջիկայում կսկսվեն սույն գործի դատավարական փուլերը։ Փաստաբանները հույս ունեն, որ հոդվածը կվերավորակվի եւ կընթանա օբյեկտիվ դատաքննություն։ Վերջին տարիներին ապահովագրական ոլորտում խարդախություններն ամենատարածված հանցագործություններն են դարձել։ ԱՊԱ ոլորտում խարդախությունները դրսևորվում են մի քանի եղանակով։ Հիմնական տարածում գտած ձևերից մեկն այն է, որ վարորդներն ԱՊԱ պայմանագիր չունենալով վթարի ենթարկվելուց հետո կնքում են մեքենայի համապատասխան ապահովագրական պայմանագիր եւ կեղծ ավտովթար բեմադրում։ Վանաձոր քաղաքում կազմակերպված հերթական կեղծ ավտովթարը անհետևանք չմնաց։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Լոռու մարզային քնչական վարչությունում կատարված բազմակողմանի քննությամբ պարզվեցին մի շարք հանգամանքներ, որոնք հիմք հանդիսացան նախաքննությունը մեղադրական եզրակացությամբ ավարտելու համար։ Մեղադրանքի առաջադրվել ոչ միայն ավտոմեքենաների վարորդներին, այլև ապագործակալին։ Ապահովագրական ոլորտում խարդախությունները լայն տարածում են ստացել։ Մտքի թրիչ, որը սահմաններ չի ճանաչում։ Տարաբնույթ եղանակներով վարորդները երբեմն ապա աշխատակիցների, գործակալների անմիջական օժանդակությամբ գումար են կորզում ապահովագրական ընկերություններից։ Խարդախության եղանակները բազմաթիվ են։ Առաջին ամենատարածված եղանակը, երբ ընդհանրապես ապահովագրական պատահար դեպք տեղի չի ունեցել, արհեստականորեն ստեղծում են ապահովագրական պատահարի իմիտացիա, այդ եղանակով փորձելով հափշտակություն իրականացնել ապահովագրական ընկերություններից։ Մյուս տարբերակներից մեկը այն է, երբ որ վարորդներ են փոփոխում կամ այլ, օրինակ, չունեն ապահովագրական պայմանագրեր, սակայն դեպքից հետո կնքում են ապահովագրական պայմանագրեր։ 2019 թվականի նմանատիպ սցենարով միջադեպ է տեղի ունեցել Վանաձոր քաղաքում։ Մարտի 25-ին ժամը 23:30-ի սահմաններում Վանաձոր քաղաքի Ներսիսյան փողոցում տեղի ունեցած ավտովթարի մասնակիցները, չունենալով ավտոտրանսպորտային միջոցի պարտադիր ապահովագրություն, որոշել են նույն օրը կնքել համապատասխան ապա պայմանագիր, որից հետո վերադառնալ վթարի վայր եւ կազմել կեղծ ավտովթար։ Վարորդներից մեկը, 33-ամյա տղամարդը, պատահարի եւ ապա պայմանագրեր չունենալու մասին տեղեկացրել է ապա ընկերության աշխատակցին, ով օժանդակել է կնքել համապատասխան պայմանագրեր։ Տրանսպորտային միջոցի պարտադիր ապահովագրություն համապատասխան ապա պայմանագրեր կնքելուց հետո 2019 թվականի մարտի 29-ին ՆՕՆ իր կողմից վարած Mercedes-Benz Magnishi 34704 հաշվառման համանիշի տրանսպորտային միջոցը եւ ԱՂ-ի կողմից վարած ՎԱԶ 2121 Magnishi 23026 հաշվառման համանիշի տրանսպորտային միջոցը տեղափոխել են Վանաձոր քաղաքի Ներսիսյան փողոցի 103 կոտորակ 1 հ.
հարցերի դիմաց։ Տրանսպորտային միջոցները տեղակայել են 2019 թվականի մարտի 25-ին ժամը 23:30-ի սահմաններում տեղի ունեցած վթարից հետո տրանսպորտային միջոցների գտնվելու վայրում, որից հետո ՆՕ-ն դեպքի վայր է հրավիրել ԵՊ-ին, ով զանգահարել է ապահովագրական կազմակերպություն և հայտնել կեղծ ճանապարհատրանսպորտային պատահարի մասին։ Ազանգի հիման վրա դեպքի վայրը ժամանել ապահովագրության վթարների սպասարկման մասնագետ ԳԿ-ն, ով արդեն իսկ տեղյակ է եղել դեպքի հանգամանքները խեղաթյուրելու կեղծ ավտովթար կազմակերպելու մասին, սակայն այդ հանգամանքը թաքցնելով դեպքի վայրում կատարել է համապատասխան գործողություններ և հեռացել։ Այնուհետև ՆՕ-ի դրչությամբ ԵՊ-ն և ԱՂԱ-ն կեղծել են ահազանգից հետո դեպքի վայր ժամանած ՀՀ ոստիկանության ճանապարհային ոստիկանության ծառայության աշխատակցի կողմից 2019 թվականի մարտի 29-ին կազմված իրավունք վերապահող և պատասխանատվությունից ազատող պաշտոնական փաստաթուղթ համարվող թիվ 792 արձանագրության համաձայնությունները, կեղծ տեղեկություններ ներառելով ճանապարհատրանսպորտային պատահարի տեղի ունենալու և այդ պատահարին որպես մասնակից վարորդ ԵՊ-ի մասնակցության վերաբերյալ։ Պաշտոնական փաստաթղթերը ստորագրելուց հետո վնասի հատուցման վերաբերյալ դիմում են ներկայացրել ԱՊԱ ընկերություն, որի արդյունքում Mercedes-Benz Մաքրիշի ավտոմեքենայի սեփականատեր ԵՊ-ն ԱՊԱ ընկերությունից որպես վնասի փոխհատուցում ստացել է զգալի չափերով գումար։ Զգալի չափերով 300,000 և 55,000 դրամի առանձին վերցած տարբեր մեքենաների մասով այդքան գույքային վնաս է կրել ընկերությունը և այդ պատճառով ներկայացվում է պահանջ և գույքային հատուցման պահանջ ունի ընկերությունը այժմ։ Հանցավոր համաձայնություն, որը բացահայտվեց, ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ մեղադրանք առաջադրվեց 3 անձի։ 33-ամյա տղամարդուն մեղադրանք է առաջադրվել խարտախության, կեղծ փաստաթղթեր կազմելուն դրդելու, խուլիգանության և ծեծի, ավտոմեքենայի սեփականատիրոջը խարտախության կազմակերպման և փաստաթղթեր կեղծելու, իսկ ԱՊԱ ընկերության աշխատակցին խարտախության օժանդակելու համար։ Տեղյակ լինելով, որ վարորդը չունի ապահովագրական պայմանագիր, կնքել է ապահովագրական պայմանագիր, հետագայում հաջորդ օրը, եթե չեմ սխալվում, հաջորդ օրը կազմակերպել են վթարի ձևացում, այսինքն արհեստականորեն բերել են մեքենաները և ստեղծել են վթար։ Հետևաբար նա տեղյակ լինելով օժանդակել է այդ գործունեությանը։ Վերջիններից նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Նախաքննությունը ավարտվել է։ Նշված քրեական գործը 2021 թվականի մայիսի 10-ին մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է Լոռու մարզի դատախազություն, մեղադրական եզրակացությունը հաստատելու և Լոռու մարզի ընդհանուր իրավասության առաջադրյալի դատան ուղարկելու համար։ Հավելենք, որ 2021 թվականի սույն ապահովագրական ընկերությունը հանցագործության 64 դեպքի մասին հաղորդում է ներկայացրել։ Ընկերությունը իրականացնում է բացատրական աշխատանքներ, միջև հաղորդումներ ուղարկելը, բացատրական աշխատանքներ, որպեսզի կանխվեն, չիրականացվեն նման, սակայն մեր ընկերության կողմից ուղարկված հաղորդումների հետագա ընթացքը ևս ցույց է տալիս, որ առկա է նման խնդիր, այդ հանցագործությունները իրոք կատարվում են, իհարկե որոշակի դեպքերում անմեղության կանխավարկը չխախտենք, չխորանանք, ուղղակի պարզապես կարող ենք նշել, որ այո, կատարվում են և կան բազմաթիվ ոչ արդարացնող հիմքով քննիչի որոշումներ կարճված, կան բազմաթիվ դատավճիռներ արդեն օրինական ուժի մեջ մտած այս այսպիսի գործերով։ Եվ վերջում, ապահովագրական ընկերության գլխավոր իրավաբանը նշում է, որ ոլորտում բանիմաց մասնագետների շնորհիվ վթարի իմիտացիաները շատ արագ բացահայտվում են։ Վարորդներին և ԱՊԱ գործակալներին հորդորում է զերծ մնան նման գործելաոճից։ Ընկերության համար, որպես քաղաքականություն, կարևորը նաև, որ ոչ թե անձանց ենթարկել քրեական պատասխանատվության այս ոլորտում, այլ կանխել հանցագործությունները և նախականխիչ դերակատարություն ունենալ։ Սովին Արգալստյանը 2001 թվականից աշխատում էր Արարատի մարզի Նորամարգ գյուղի դպրոցում որպես հայոց լեզու և գրականության ուսուցչուհի։ 2015 թվականից մինչ 2020 թվականները հանդիսացել է նույն դպրոցի տնօրենը։ 2020 թվականին ըստ պայմանագրի լիազորությունները դադարեցվել են։ Օրենքով սահմանված կարգով հայտարարվել է տնօրենի թափուր տեղի համար մրցույթ։ Մասնակցելու հայտով դիմել է նաև Ծովինար Գալստյանը, սակայն, ինչպես նախկին տնօրենն է նշում, մրցույթը միտումնավոր երկու անգամ տապալվել է։ Արդյունքում նշանակվել է նոր տնօրեն, ով ըստ շրջանառվող տեղեկատվության մարզպետի մտերիմներից է։ Օրեր շարունակ դպրոցի աշակերտներն ու ուսուցչական կազմը բողոքի ալիք բարձրացրեցին, բայց ապարդյուն։ Իսկ այսօր արդեն նախկին տնօրենն, ով պնդում է, որ մրցույթը տեղի ունեցել կոպիտ խախտումներով, իր իրավունքները պաշտպանելու է դատական կարգով։ 2020 թվականին լիազորությունները դադարեցվել են ըստ պայմանագրի և օրենքով սահմանված կարգով հայտարարվել է տնօրենի թափուր տեղի համար մրցույթ։ Նորից դիմել եմ մրցույթին մասնակցելու հայտով և սակայն
Մրցույթը միտումնավոր տապալվել է երկու անգամ մարզպետարանի կողմից և արդյունքում ունեցել ենք այն, որ անարդար ճանապարով նշանակվել է նոր տնօրեն։ Տովինար Գալստյանը պայքարում է իր խախտված իրավունքները վերականգնելու համար։ Բողոքի ակցիաները, որոնք տեղի ունեցան դպրոցի բակում և կառավարության շենքի մոտ, անարձագանք մնացին։ Նրանց պնդմամբ համայնքի դպրոցի տնօրենի ընտրությունը իրականացվել է անարդար եղանակով։ Հիշեցիք, մրցույթի անցկացումը երկու անգամ տապալվել է մարզպետարանի աշխատակիցների կողմից եղանակով։ Չներկայանալու եղանակով, որովհետև բազմիցս փորձեր է արվել խորհրդի անձնակազմին, կառավարման խորհրդի անդամներին ճնշելու փորձեր է արվել, սակայն տեսնելով, որ այդ փորձերը ձախողվում են, դիմել են ուրեմն երրորդ եղանակին, իսկ այդ եղանակներ ուղղակի չներկայանալ մրցույթին, քանի որ օրենքով սահմանված կարգով, եթե երկու անգամ չեն ներկայանում խորհրդի 3 անդամ մրցույթը չի կայանում, այսինքն իրավազոր չի նիստը և դրանից հետո նշանակվում է փոխվարչապետը։ Դպրոցի նոր տնօրենի անունը կապում էին գործող իշխանության ներկայացուցիչների հետ։ Այս մասով Ծովինար Գալստյանը նշում է. Ուրիշ ինֆորմացիայի չեմ տիրապետում, բայց լսել եմ, այո, շրջանառվողից շրջանառվող լուրերի, այդպես է, որովհետև այլ եղանակով չէր կարող նոր տնօրեն ուղղակի հայտնվեր այդ պաշտոնին, որովհետև այն ինչ որ ծրագրած էր հատուկ իր համար։ Ինքը ձեր դպրոցի նախկին աշխատակիցներից է, թե դպրոցից է։ Այլ համայնքից։ Այլ համայնքից։ Զբաղեցել է երբևիցե տնօրենի պաշտոն, թե պաշտոնավարությունը։ Առաջի պաշտոնավարությունը։ Կնճռոտ խնդիրը հարթելու համար Ծովինար Գալստյանը ներկայացուցչի հետ հայցադիմում է ներկայացրել դատարան հայցապահանջով, որ չեղյալ ճանաչել Հայաստանի Հանրապետության Արարատի մարզի Նորամարգի Ագապի Քարդաշյանի անվան միջնակարգ դպրոցի տնօրենի պաշտոնի թափուր տեղի համար 2020 թվականի հուլիսի 17-ին հայտարարված մրցույթի արդյունքները, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության Արարատի մարզպետի 2020 թվականի օգոստոսի 4-ի Գոհար Սահակյանին դպրոցի տնօրեն նշանակելու մասին որոշումը։ Այսին գործահատկանշական է նրանով, որ տեղի ունեցել պետական մակարդակով հովանավորչություն ուստայության ի սկզբան է Արարատի մարզպետի կողմից առաջադրանք է իր առջև դրվել, որպեսզի տնօրեն նշանակվի Գոհար Սահակյանը, մեզ համար անհայտ պատճառներով, և վերջինս օգտագործել է ուստայության պետական իր լիազորությունները որպես պաշտոնյա, որպեսզի հասնի իր այդ նպատակին, և այդ իր նպատակին հասնելու համար ըստ էության, ինչպես գործի փաստական հանգամանքներն են վկայում, ոչինչի առջև չի կանգնել, ընդհուպ մինչև փոխվարչապետին, ենթադրում եմ, որ փոխվարչապետին դիմել է, որովհետև փոխվարչապետին մենք մրցույթի ընթացքում իրազեկել ենք այս խախտումների վերաբերյալ, սակայն արդյունքը եղել է այն, որ վերջինս նույնպես խախտել է օրենքը։ Գործը գտնվում է ապացույցների հետազոտման փուլում։ Կարևոր ապացույցներից մեկը խորհրդի անդամներից Արամ Գալստյանի ցուցմունքներն են, որ բացատրություններ են, որ նա տվել էր ոստիկանությունում, ըստ էության մենք խնդրել ենք նաև, որ դատարանի միջնորդությունը ներկայացրել վերջինս որպես վկահարավիրել վերաբերյալ, որ այդ անձը կոնկրետ իր տված բացատրությունում նշել է, որ Արարատի մարզպետը մրցույթի անցկացման օրը իրեն հրավիրել է իր մոտ և հորդորել է, խնդրել է, որպեսզի վերջինս իր ձայնը տա Գոհար Սահակյանի օգտին քվեարկություն կատարի։ Հաջորդ դատական նիստին դատարանում վկաների հարցակնության հերթն է։ Ապացույցների հետազոտման փուլից հետո պարզ կլինի, թե ինչ որոշում կկայացնի դատարանը։ Իսկ միջ այդ հայցվոր կողմը հույս է հայտնում, որ արդարության վերականգնման համար դատարանը կիրականացնի իրեն լիազորված պարտականությունները։ Քանի որ անհերքելի փաստեր ունենք, ուստի և կարծում ենք այսօր դատական համակարգը փոքրի շատ է, անկախ է, հույս ունենք հաղթանակի, հույս ունենք արդարության վերականգնման։ Այսինքն պետական բարձր մակարդակով մենք տեսնում ենք, թե ինչպես է տեղի ունենում նաև այս իշխանությունների կողմից հովանավորչություն։ Հուսով եմ, որ դատարանը ճիշտ կգնահատի գործի բոլոր փաստական հանգամանքները և ներկայացված մեր կողմից ապացույցները, և մենք ականատես կլինենք արդարադատության իրականացմանը դատարանների կողմից։
Մեզ մնում է միայն հիշեցնել, որ արդեն մի քանի ամիս է, ինչ մեր եթերը լցված է քաղաքական Հայաստանի պատճառով մարդկանց աշխատանքից ազատելու որոշումներով ու նման որոշումների դատական պաշտպանության մասին պատմող տվյալներով։ Եվ գոնե մեր եթերից հաջող են կարիտ ունենում շնորհավորել նմանատիպ վեճերով հաղթանակ ունեցող անձան։ Հուսանք, որ այս անգամ էլ կհաղթի արդարություն ու վեր կհանվեն բոլոր խեղաթյուրված փաստերը։ 2021 թվականի մայիսի 24-ին Արտաշատ քաղաքի Երևանյան փողոցի բնակարաններից մեկում 27-ամյա երիտասարդը փորձել է սպանել հոր 67-ամյա հորաքրոջը։ Հանգամանքների բերումով բարեբախտաբար հանցագործությունն ավարտին հասցնել չի կարողացել։ Դեպքին միջամտել է երիտասարդի տատիկը։ Ոստիկանության և քնչական կոմիտեի Արտաշատի բաժինների աշխատակիցների օպերատիվ, հետախուզական և քնչական լայնածավալ գործողությունների արդյունքում հաջողվել է ձերբակալել 27-ամյա երիտասարդին և պարզել դեպքի հանգամանքները։ Ըստ գործմարկատվյալների, երիտասարդը տարեց կնոջը փորձել է սպանել, քանի որ նրան համարել է ազգի դավաճան։ Փորձակնությունների արդյունքում պարզվել է, որ 27-ամյա երիտասարդն ունի հոգեկան խնդիրներ։ Ֆրանսիայի արտաքսված եւ հոր հորաքրոջ տանը ապաստանած 27-ամյա երիտասարդը մայիսի 24-ի վաղարավոտյան փորձել է սպանել տանտի կնոջը։ Դեպքի մասին ահազանգ է ստացվել ոստիկանություն։ Օպերատիվ խմբով եկել են Երևանյան TV նշենք, 3-րդ հարկ, Անահիտ Հարությունյանի պատկանող բնակարան, որտեղ կատարվել է դեպքի վայրի զննություն։ Կային բազմաթիվ արնանման հետքեր, արնանման հագուստ, որը վերցվել մեր կողմից փաթեթավորվել է, ինչպես նաև հանցագործության գործիք հանդիսացող դանակը։ Ռոպեներ անց արդեն հիվանդանոցից եւս ստացվել է հաղորդում։ Հայտնում են, որ վերոհիշյալ հասցեից բուժօգնության է տեղափոխվել 67-ամյա մի կին կտրած ծակած բազմաթիվ վերքերով։ Անմիջապես մեկնել ենք հիվանդանոց եւ բժշկից տեղեկացել ենք, որ Անահիտ Հարությունյանի վիճակի չի բացատրություն տալու, վերցել ենք համապատասխան տեղեկանք։ Կատարված գործողությունների արդյունքում Անահիտ Հարությունյանին մարմնական վնասվածքներ պատճառած անձը, նրա բարեկամ Աղաշոտ Մկրտչի Հարությունյանը բերման է ենթարկվել ոստիկանության Արտաշատի բաժին, որտեղ տվել է խոստովանական բացատրություն կատարվածի վերաբերյալ։ Նա ազգի դավաճան է խոստովանական բացատրության մեջ նշել է ենթադրյալ հանցագործը իբրև դրդապատճառ սպանություն կատարելու մտադրության։ Ըստ Աշոտ Հարությունյանի բացատրության, որ ինքը իր հորաքրոջը կասկածում է մեզ ազգի դավաճանության համար։ Օրինակ վերում է որպես այդպիսի։ Չէ, օրինակ չի վերում, ասում է զուտ ինքը կասկածներ ունի։ Սպանության փորձի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 34-404-րդ հոդվածի առաջին մասով։ Արարատի մարզային քնչական վարչությունում ընդանում է նախաքննություն։ Նախաքննության ընթացքում պարզվել է, որ նշված հանցագործությունը կատարած անձը բնակվել է Ֆրանսիայի Հանրապետությունում շուրջ 3 տարի է, 2018 թվականից վերադարձել է Հայաստանի Հանրապետություն և բնակություն է հաստատել իր հոր հորաքրոջ Անահիտ Հարությունյանի տանը։ Դեպքի օրը ժամը 06:30-ի սահմաններում կենցաղային հարցերի շուրջ վիճաբանել է Անահիտ Հարությունյանի հետ, խոհանոցային դանակով ապօրինաբար կյանքի ձերկելու դիտավորությամբ դանակով հարվածներ է հասցրել վերջինիս մարմնի տարբեր հատվածներին, պատճառելով տարբեր աշճանի մարմնական վնասվածներ։ Սակայն հանցագործությունը իր կամքից անկախ հանգամանքներում ավարտին չի կարողացել հասցնել, քանի որ միջամտել է վերջինիս տատիկը։ Նշանակվել են բազմաթիվ փորձակնություններ, ինչպես նաև պարզվել է, որ 27-ամյա երիտասարդը տառապում է հոգեկան հիվանդությամբ։ Բարույթն իրականացնող մարմնի կողմից նշված հանգամանքը իմանալով, որ հանցանք կատարած անձը տառապում է հոգեկան հիվանդությամբ, փորձակնություն է նշանակվել ստացիոնար դատահոգեբուժական և դատանարկոլոգիական, որից հետո միջնորդություն է հարուցվել Արարատի և Վայոց ձորի ընդհանուր իրավասության դատարան տվյալ անձին հոգեբուժարանում տեղավորելու հարցով։ Այս ընթացքում երիտասարդը հոգեբուժարանում ստացիոնար բուժօգնություն է ստանում։ Սույն դեպքով հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ 2021 թվականի հունվարի 9-ին ժամը 22:40-ին Վանաձորի բժշկական կենտրոնից ոստիկանության Լոռու մարզային վարչության Գուգարքի բաժին ահազանգ է ստացվել այն մասին, որ նշված ընկերությունը տեղափոխվել Լոռու մարզի Բազումի գյուղի բնակիչ Կոլյա Մանուկյանը ծակած կտրած թափանցող վերկերով։ Նշված տեղեկությունն անմիջապես ոստիկանությունից տրամադրվել է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Լոռու մարզային քնչական վարչություն և նույն օրը Լոռու մարզային քնչական վարչությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի առաջին մասով հարուցվել է քրեական գործ։
Օրեր առաջ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նույն Լոռու մարզային քնչական վարչությունում ավարտվել է դիտավորությամբ առողջությանը ծանր վնաս պատճառելու դեպքի արդիվ հարուցված քրեական գործինախաքնությունը։ 19-ամյա երիտասարդին մեղադրանք է առաջադրվել։ Լոռու մարզի Մրգահովի գյուղի 19-ամյա բնակիչը 2021 թվականի հունվարի 9-ին նշված գյուղի առանձնատներից մեկի դիմաց ծանոթ տղամարդու ընկերուհու կիսամերկ լուսանկարներին բջջային հեռախոսում պահելու շուրջ ծագած վիճաբանության ընթացքում սուր կտրող ծակող գործիկով դիտավորությամբ հարվածներ է հասցրել ծանոթի մարմնի տարբեր հատվածներին, պատճառելով ծանր մարմնական վնաս։ Պարզվում է, վնասվածներով հիվանդանոց տեղափոխված երիտասարդը Լոռու մարզի բազում գյուղի բնակիչ Կոլյա Մանուկյանն է։ Քրեական գործի նախաքնության ընթացքում ձեռնարկված լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների, ինչպես նաև կատարված քնչական և դատավարական գործողությունների արդյունքում ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ Լոռու մարզի Մրգահովի գյուղի բնակիչ ԱՀ-ին մեղադրանք է առաջադրվել։ Այն բանի համար, որ նա նախկինում Սիրիայի կապի մեջ գտնվելով Վանաձոր քաղաքի բնակչուհի ՄՍ-ի հետ և միաժամանակ վերջինիս կիսամերկ լուսանկարները պահելով իր բջջային հեռախոսում մերժել է դրանք հեռախոսից ջնջելու խնդրանքը, որի մասին ՄՍ-ն հայտնել է ընկերոջը Կոլյա Մանուկյանին, ով հիշյալ նկարները ջնջելու և ԱՀ-ից պարզաբանումներ ստանալու նպատակով կազմակերպել է վերջինիս և ՄՍ-ի հանդիպումը։ Այս կապակցությամբ Կոլյա Մանուկյանը ընկերների հետ գնացել է Լոռու մարզի Մրգահովի գյուղ, որտեղ վերջինիս նկատելով, որ ՄՍ-ն հանդիպմանը միայնակ չի ժամանել, դիմել է փախուստի։ Միաժամանակ սեռական բնույթի հայհոյանքներ հնչեցնելով Կոլյա Մանուկյանի հասցեին։ Վերոգյալի կապակցությամբ պարզաբանումներ ստանալու նպատակով Կոլյա Մանուկյանը գյուղի բնակիչներով ճշտելով ԱՀ-ի բնակության վայրը հիշատակված ընկերների հետ ժամանել են նույն գյուղի 18-րդ փողոցի 31-րդ հասցեի առանձնատան դարպասների մոտ, որտեղ նրանց դիմավորել են ԱՀ-ի հորեղբայրները։ ԱՀ-ին դուրս հրավիրելու կապակցությամբ վերջինիս հորեղբայրները և նրանց ընտանիքի անդամները վիճաբանել են Կոլյա Մանուկյանի և նրա հիշատակված ընկերների հետ, որի ժամանակ ԱՀ-ն տան ներսից նկատելով վիճաբանությունը դուրս գալով բակ Կոլյա Մանուկյանի առողջության ծանր վնաս պատճառելու դիտավորությամբ սուր ծակող կտրող գործիքով հարվածներ է հասցրել վերջինիս մարմնի տարբեր հատվածներին, նրա առողջության դիտավորությամբ պատճառել ծանր վնաս, կյանքին վտանգ սպառնացող, մասնավորապես կրծքավանդակի ձախ կեսից ակած կտրած թափանցող վեր, հեմոպնևմոթորաց ձախից, պարանոցի հետին մակերեսից կտրած որից հետո դիմել են փախստին։ Նախաքննության ընթացքում ԱՀ-ն ձերբակալվել է։ Այնուհետև միջնորդությունը ներկայացվել Լոռու մարզի ընդհանուր իրավասության առաջին Ասիանի դատարան։ Սակայն կալանքի միջնորդությունը մերժվել է և նրա նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է ստորագրություն չհեռանալու մասին։ 2021 թվականի մայիսի 11-ին նշված քրեական գործը ըստ մեղադրանքի ԱՀ-ի Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի առաջին մասով մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է Լոռու մարզի տվյալահաշվություն, մեղադրական եզրակացությունը հաստատելու և քրեական գործը մեղադրական եզրակացությամբ Լոռու մարզի ընդհանուր իրավասության առաջին Ասիանի դատարան ուղարկելու համար։ Մեր հաղորդաշարին դիմելու համար կարող եք զանգ տալ նշված հեռախոսահամարներին կամ գրել մեր էլեկտրոնային հասցեին հիշելով, որ մենք միշտ պատրաստ ենք շարժվել հանցանքի հետքով։